Այսօր խոսելու եմ նոր աշխարհի կառուցման վերաբերյալ եւ այդ մասին ակնարկել եմ նախորդ հաղորդման շրջանակում ողջույն։ Որպեսզի խոսենք այն մասին, թե ինչ է նոր աշխարհը կամ ինչպես պիտի կառուցվի, նախ դրա դրամաբանական անհրաժեշտությունը պիտի լինի։ Եվ դրա անհրաժեշտությունը միայն պարզ կդառնա, ի հայտ կգա, եթե հասկանանք, թե ինչ էր հին աշխարհը, ինչու կարելի է տեսնել, նկատել, որ այն այլևս չկա, եւ նոր միայն անդրադառնալ նոր աշխարհի կառուցմանը դրա համար անհրաժեշտ բանալիներին, գործիքներին։ Նախ անդրադառնանք էպոսին տեսնելու համար, թե այնտեղ որտեղ ունենք հին աշխարհի օրինակներ, այդպիսիք բավական շատ են էպոսում, մի քանի օրինակներ, հին աշխարհեր Գագիկ թագավորի աշխարհը, հին աշխարհեր Մսրամելիքի աշխարհը, հին աշխարհեր Խլաթը, որը հավերեց փոքր մհերը։ Այս օրինակների վերջում հին աշխարհեր նաև Սասունը վերջում, որը որ բերեց նրան, որ փոքր մհերը որոշեց փակվել հին աշխարհ, որի հողը այլևս չէր պահում մհերին եւ նրա ձիուն։ Երևի թվարկվածներից բոլորը պարզ են, թե ինչու են հին աշխարհ, եթե համառոտը ասենք, Մսրամելիքի աշխարհը հին էր, որովհետեւ Մելիքը զորով էր զորքին բերում կռվի եւ ինքն էլ քնում էր վրանում կռվի ժամանակ, երբ որ Դավիթը հաղթեց Մելիքին, ծերունի ու խոսքերին անսալով, որ ասում էր տնից տեղից կտրել Մելիքը զորով բերել է, այդ զինվորները, զորավարները մեծ ուրախությամբ ծրվեցին իրենց տներով։ Խլաթը, որովհետև դա մի ավերիչ ուժ էր, եւ վերջում փոքր մեհերը տեսնում է Խլաթի պառավին, որը ծուխը Խլաթի վառն էր պահում, այսպես ծխեցնում էր, հարցնում է, հասկանում է, որ Խլաթի ծուխը վառ պահելու համար է գործում այդ պառավը, եւ նրան երկու ոտքերից կապելով ծառի ճյուղերից, բաց է թողում ճյուղերը, երկու կես է անում, եւ հին աշխարհը իհարկե այն Սասունը, որը արդեն նշեցի չէր պահում մհերին դալբցած հողի վրա։ Իսկ Գագիկ թագավորի հին աշխարհը շատ ավելի կարևոր է այսօրվա մեր զրույցի շրջանակում, որովհետեւ մենք տեսնում ենք, որ Գագիկ թագավորը, երբ վերադառնում են երկորիա եղբայրները, Սանասարն ու Բաղդասարը, առաջարկում են նրանց մնալ իր մոտ, իր թագավորությունը թագավորել, շենացնել, սակայն չգիտես ինչու առաջին հայացքից է այդպես միայն, Սանասարը եւ Բաղդասարը հրաժարվում են պատրաստի թագավորություն թագավորելուց, եղածը տնօրինելուց, եւ գալիս են ու կառուցում են իրենց բերդը, բերդաքաղաքը, իրենց երկիրը, ջոջած տունը։ Պատճառը այն էր, որ Գագիկ թագավորի թագավորությունը իր խնդիրը լուծելու համար տվել էր նրանց մորը ծովինարին, տվել էր կրապաշտ խալիֆին, եւ էլի կային հանգամանքներ, օրինակ այն, որ այդ դուստրի հետևից, ծովինարի հետևից երբեք ոչ մեկ չէր գնացել, շատ էին, բազմաթիվ էին պատճառները, դրա համար Սանասարն ու Բաղդասարը որոշում են կառուցել իրենց նոր աշխարհը։ Հիմա գանք մեր օրեր հասկանալու համար, ինչ է կատարվում մեզ հետ, նոր աշխարհ կամ հին աշխարհ ասելով, ես հիմնվում եմ էպոսի ամենակարևոր բանաձևի վրա, որտեղ մենք ունենք հետևյալ ուղեցույցը, հին աշխարհը ավերվի, նորը կառուցվի, երբ որ գարի նեղնի քանց են կուզմի, ծորեն նեղնի քանց մասուր մի, այն ժամանակ հրամանք կա, որ դուրս գանք այնտեղից։ Նախ գարի և ծորենի խորհրդի մասին խոսեմ, հետո հին և նոր աշխարհների։ Երևի ցանկացած քրիստոնյայի ծանոթ է մանանեխի հատիկ ասվածը, և մեզ համար մանանեխի հատիկը կապվում է հավատի հետ, այսինքն ակամայից Հիսուսի հայտնի խոսքերի առակների շնորհիվ քրիստոնյա ցանկացած մարդ գիտի, որ մանանեխի հատիկը այլաբանություն է, որը խորհրդանշում է թեկուս փոքր, բայց ամուր հավատը։ Ցավալի է, որ հայ մարդը չգիտի, թե ինչ է խորհրդանշում իր էպոսում, իր ծուցազնավեպում ցորենը եւ գարին, որոնցից մեկը պիտի դառնա անկուզի չափ, մյուսը մասուրի։ Ցորենն ու գարին մարդու սիրտն ու միտքն են խորհրդանշում, այն փոքրիկ սերմը, որ մենք ունենք մեր մտքում, հոգում, եւ այն փոքրիկ սերմը, որ ունենք մեր սրտում, մեր ոգում, պիտի դառնան անկույզի ու մասուրի չափ, որպեսի այն զորությունները, որոնք փակված են ժայռի մեջ, կամ որ շատերն այդպես են ընկալում ու կարծում, դուրս գան եւ սկսեն գործել զորակցելով մեզանից յուրաքանչյուրին։ Ինչ վերաբերվում է հին աշխարհին, ապա այս էպոսից օրինակներ բերեցի, հիմա բերեմ օրինակներ մեր օրերի հետ կապված։ Ուրեմն ակնհայտ է, որ այն, ինչ ունեինք կամ կարծում էինք, որ ունեինք վերջին
100 տարիներին կամ եթե առանձնացնենք խորհրդային միության 70 տարիներին եւ անկախության 30 տարիներին, հիմա ամենը հարցականի տակ է, կարծես ոչինչ էլ չունենք։ Եվ այստեղ շատ կարեւոր է որոշակի պարզաբանում տալուց առաջ նշել մի բանաձև, մի աքսիոմ, համաձայն որի եթե որևէ ազգ, որևէ ժողովուրդ նախընտրում է լինել շախմատի քար որևէ մեկի ձեռքում, ապա նա դատապարտված է լինել միշտ ուրիշների խաղի կանոններով խաղացող կամ ապրող, որովհետև ընդհանրեն ուզում է լինել կամ զինվոր այդ խաղում, կամ սպա, կամ փիղ, կամ անգամ թագուհի ու թագավոր, միևնույն է, քեզ բանում են, քեզանով խաղում են այլ ձեռքեր։ Ուրեմն, ինչու չունենք եւ այսպես թելից են կախված այն ամենը, ինչ որ ունենք։ Տեսեք, մենք կարծում ենք, որ կրթություն ունենք, բայց որտեղ է երևում մեր կրթական համակարգի պտուղը, պտուղները համաշխարհային կրթական ասպարեզում։ Մենք կարծում ենք, որ գիտություն ունենք, մենք կարծում ենք, որ մշակույթ ունենք, կարծում ենք, որ զենք ունենք, զորք ունենք, բազում այլ ոլորտներ, եւ տեսնում ենք, որ իրականում չունենք։ Ձևը կա, բովանդակությունը չկա։ Իհարկե հազվադեպ բացառությունների մասին չեմ խոսում, եթե դա էլ չլիներ, ընդհանրապես ինչ գործ ունենք յուրաքանչյուրս այս աշխարհում, մեր աշխարհում, հայկական աշխարհում։ Ուրեմն, շարունակելով ասեմ, որ բոլոր հին քաղաքակրթությունների աշխարհների ավերման պատճառը էգոիզմն է։ Էգոիզմը ինքը հաստում է իր ձևավորման բարձրակետին, ոչինչ հաստում է ինքն իրեն եւ բոլորին, ովքեր կապված են իր հետ։ Ինչպես է դրսևորվում էգոիզմը որևէ ժողովրդի, որևէ երկրի դեպքում։ Էգոիզմը, ուրեմն, դարձնում է մարդկանց այնպիսին, որ յուրաքանչյուրը մտածում է իր մասին, եւ իր գործողությունների շարժառիթը, գլխավոր դրդապատճառը լինում է մի նպատակ, որը կապված է միայն իր հետ, այսինքն ինքն իր համար է անում, բացակայում է մեկը բոլորի համար, բոլորը մեկի համար, այս շատ զորեղ բանաձևը, որը բնավ միայն ջմայի շնորհիվ չէ, որ մեզ է հասել, եւ պետությունը սկսում է գործել ինքն իրեն, հասարակությունը ինքն իրեն, ժողովուրդը ինքն իրեն, եւ ժամանակի ընթացքում այդ կամուրջները, որոնք կապում էին այս բոլորին միմյանց հետ, դադարում են լինել։ Արդյունքում այն ձեռքը, որը պիտի ամուր բռներ իշխանության լծակները, թուլանում է, եւ այդ թուլությունը ներկայացնում է որպես լիբերալիզմ, որպես դեմոկրատիզմ, որպես հումանիզմ, ցանկացած իզմ, բայց մենք այդտեղ գործ ունենք կառավարելու, ղեկավարելու, դիրապետելու անընդունակության հետ։ Կարճ ժամանակ անց թուլացած ձեռքին ղեկավարող մեկ այլ օտար ձեռք է հայտնվում, որը ամուր բռնում է այդ ձեռքը եւ ստիպում սեփական կաշին փրկելու համար, որտեղ արդեն չկա այն հիմքը, ում վրա կանգնած է իշխանությունը, այսինքն ժողովրդի համակրանքը, ժողովրդի վստահությունը, օտար ձեռքը ստիպում է երկրի ներսում կառավարում իրականացնող ձեռքին գնալ սեփական կաշին փրկելու համար, գնալ այնպիսի զիջումների, տալ այնպիսի բաներ, որ ժամանակին խնայել էինք տալ մեր ուսուցիչներին եւ մեր զինվորներին։ Եվ սա շղթայի մի օղակն է, այս ամենը շղթայական ռեակցիա է։ Ես երբեք խոսքս չեմ ուղում այն մարդկանց, ովքեր շարունակում են կարծել, որ մենք հիմա դրսից պիտի օգնություն ունենանք, որևէ մեկը ինչ-որ աշխարհակաղակական դերերի փոփոխության արդյունքում մեզ գալու են օգնելու, եթե ապավինենք էպոսին, մեզ երբևէ որևէ ուժ Ջորջաստանը չի օգնում, ճիշտ հակառակը, մենք ենք օգնում սրան նրան, ում կարողանում ենք։ Եվ մի լսարանն էլ խոսքս երբեք չեմ ուղում, սա այն լսարանն է, որ կարծում է, թե մեր բոլոր դժբախտությունների մեջ մեղավոր են թուրքերը, ադրբեջանցիները, ի դեպ հիմա արդեն նոր թշնամի է հայտնվում, նոր մեղավոր, Ռուսաստանը, եւ կարելի է կարծել, որ նման մարդիկ երազում են, որ մի օր չլինի Թուրքիան, մի օր չլինի Ռուսաստանը, արդեն գումարվել է նաեւ Ռուսաստանը, Ադրբեջանը, հավատացնում ձեզ, եթե որևէ ժողովուրդ իր խնդիրները կապում է արտաքին հանգամանքների, արտաքին ուժերի կամ այլ պետությունների հետ, եթե իր հարևանությամբ հայտնվում են Ֆրանսիան, Գերմանիան, Բրիտանիան, ինքը անպայմանորեն ունենալու է նույն խնդիրները, որովհետև խնդիրը, ախորքային խնդիրները մեր մեջ են, եւ հենց այդ էգոիզմի տիրույթում, երբ արդեն թուլացած իշխանությունը, ես խոսում եմ ընդհանրապես վերջին 30 տարիների մասին առնվազն,
չի կարողանում իրացնել այնպիսի մի գործառույթ, որ բոլոր հանրության անդամները, ամբողջ ժողովուրդը փող կապակցված լինեն միմյանց հետ, եւ բոլորի սիրտը ցավա այն տուն հայրենիքի վրա, որը ունենք, որը հրաշքով հասել է 21-րդ դար։ Ուրեմն սա հին աշխարհի կործանման թիվ 1 պատճառն է, այդ էգոիզմը խժռում է եւ իշխանություններին, եւ նրանց հարակցված մարդկանց եւ ժողովրդին, եւ վերջի վերջո գալիս հասցնում է մի կետի, որ պետությունը, որը նախընտրում էր ապրել հանգիստ, արտանում է, երբ տեսնում է, որ իր սահմանների վրա հարձակվել է թշնամին։ Ճիշտ եւ ճիշտ մեր օրերի պես նշեմ, որ օրինակեպոսում մենք ունենք իրավիճակ, երբ ծովասարը մեհերի կառուցած, մեծ մեհերի կառուցած զիջում են թշնամուն առանց որևէ կռիվ, առանց որևէ պատերազմ նվիրում են թշնամուն մինչև այն գեղեցիկ օրը, որ Դավիթը անցնում է իր գործառույթների կատարմանը։ Հին աշխարհը մի բան չէ, որ մեզանից հեռու է, մենք հենց այսօր ապրում ենք դրա մեջ, անհատի շահը պետական մարմինների, գործարարների, մյուսի վեր է դասվել հանուրի, ընդհանուրի շահից, եւ բերել է նման հետևանքների։ Օրինակ ուսուցիչը մտածել է, որ իմ ստացած աշխատավարձով լրիվ հերիք է, որ ես այսքան ժամանակ եմ հատկացնում այս անպետք 30 երեխաներին։ Մեկ ուրիշը մտածել է, բժիշկը, որ իմ վարձատրությամբ ես հազիվել հասցնեմ օրը 20 հոգու խորհրդատվություն անել 10,000 դրամով, որպեսզի կողքից կարողանամ առանձնատունս կառուցել, այսինքն մշտապես վեր է դասվել ամեն ինչի սեփական շահը, եւ չի եղել մի ուժ, որը կդատապարտեր նրան, ով հանրության շահը վտանգում էր իր անձնական շահի համար, եւ մի ուժ, որը կխրախուսեր այն հազվադեպ դրսեւորումները, երբ անհատը իր շահը վերջի դասել հանրության ընդհանուրի շահից, այլ ճիշտ հակառակը։ Այս էգոիզմը, որի մասին խոսում ենք, պարալիզացնում ու քանդում է ամեն ինչ այն աստիճան, որ հուսալ, թե որևէ ժողովուրդ, որը գտնվում է դրա մեջ, կարող է ինքնուրույն լուծումներ գտնել եւ դուրս գալ այդ վիճակից, ցնկեկած վիճակից, ամբողջությամբ աբսուրդի ժանրից է։ Այսինքն հին գործիքներով, օրինակ հիմա կարծում են, որ հեղափոխությունը կամ իշխանափոխությունը Հայաստանում կարող է ինչ-որ բան փոխել, առանց կարևորելու այն, ինչը իսկապես կարևոր է։ Օրեր առաջ Facebook-ում տեսնում եմ, որ մի օգտատեր դրել է Մայր Հայաստանի հուշարձանի, Մայր Հայաստան հուշարձանի նկարը, եւ գրել է, ահա մեր բոլոր դժբախտությունների պատճառը, սա անեցք է, այս հուշարձանը ինչպես կարելի է վահանը ոտքերի մոտ դրված լինի, թուրը պատյանի մեջ այդ կինը բռնած, դրա համար էլ այսօր ենք։ Հավանաբար օգտատերը կարծում էր, որ Մայր Հայաստանի հուշարձանը պիտի թուրը այսպես Վարդան Մամիկոնյանի պես ձեռքում պահեր, վահանն էլ մյուս ձեռքում եւ ձիու վրա լիներ։ Եվ հիմնի հետ կապված, երբ որ ասում են, որ թույլ է հիմնը, անշուշտ համամիտ է, բայց դա սահմանադրական փոփոխություններ է ուզում։ Իսկ ինչ վերաբերում է Մայր Հայաստանի արձանին, Մայր Հայաստանի հուշարձանը բնավ կռվի վիճակում չէ, այն պաշտպանական գործառույթ է կատարում, ճիշտ այնպես, ինչպես մեծ մհերը կռվի գնալուց առաջ Արմաղանին թողեց իր թուրը, ասեց՝ դու կպաշտպանես, ինչեւ որ ես կգամ, ընդամենը այդ ուժի խորհրդանիշն է։ Այսպիսի հիմար բաների հետևից ընկնելով, եւ գիտեք, մեկնաբանությունների մարտիկ կային, ասում էին, որ այո, դա այդպես է, ավելացնում էին ուրիշ փաստարկներ, կամ մեկ ուրիշը գրել է Ալիևի մասին ինչ-որ նյութեր տեղադրված, որ Ադրբեջանում պայթել է 17 հարկանի շենք, շինություն, ֆեյք կոչվող լրատվական կայքերից մեկից, եւ մի օգտատեր Ալիևի հասցեին գրել է անպատշաճ բառեր տարասխալներով։ Նայում ես, տեսնում ես, որ այս կինը գրել է կեղծ կայքի տակ, գրել է հայերեն, գրել է վրիպակներով, եւ ինչի համար է դա արել, ում համար, արդյոք դա հասավ Ալիևին, իր տարասխալները, կարելի էր երկար զրուցել օգնելու համար, որովհետեւ չարախնդալը մեր օրերում դարձել է շատ արատավոր մի բան, եւ նշածս հին աշխարհի դերևս այդ էփման քանդման պրոցեսը կա, դրսևորումներից մեկն է։ Մենք չենք կարող նոր աշխարհ կառուցել, եթե անգետի վրա, տգետի վրա, անհաջողակի վրա պիտի ծիծաղենք, փոխանակ օգնելու, կամ եթե չենք կարող օգնել, գոնե ավելի չխորացնելու համար իրավիճակը։
Հիմա որպեսի հասկանանք նոր աշխարհը ինչ է եւ ինչպես է կառուցվում ընդհանրապես, նախ ես քիչ առաջ նշեցի, որ ժողովուրդը եթե կարողանար դուրս գար այս վիճակից, ապա դուրս կգար այն ժամանակ, երբ ամեն ինչ այսքան անհուսալի չէր։ Եթե այդքան անհուսալի վիճակ այն ժամանակ, ոչ այդքան անհուսալի իրավիճակում չի կարողացել դուրս գալ ինքն իրեն հաղթահարել, ավելի ամուր ոտքի կանգնել, ապա ակնկալել, որ դա հնարավոր կլինի հիմա բավական հուսալակված վիճակում, ուղղակի անմտություն է։ Որպեսզի հասկանանք ինչ լուծում է անհրաժեշտ, պետք է տեսնենք այն պատճառները, որոնք բերել են այս վիճակին, եւ դրանց ճիշտ հակառակն էլ հանդիսանում է խնդրի լուծումը։ Պատճառները արդեն փաստացի նշեցի, իսկ դրանցից բխող լուծումները հետեւյալն են, կամ գլխավոր լուծումը։ Մեզ անհրաժեշտ է մշակել ներքին տեսողություն հայ մարդու մոտ, որը որ օգնում է չընդունել այն անկարգությունը, այն ոչ դասավորված, ոչ կարգին վիճակը, որ նրա աչքը տեսնում է, որը ստիպում է նրան ապրել իր համար ոչ ցանկալի միջավայրում։ Եթե յուրաքանչյուր հայ մարդ ներքին տեսողություն ունենա, որով իր համար անթույլատրելի կլինի տարական բաներից սկսած մինչև ավելի խորքային խնդիրներ, ապա նման ժողովուրդը, նման ազգը կարող է ցանկացած իշխանության ստիպել, որ իրեն պատշաճ կերպով պահի, որովհետև որքան էլ ցավալի չլինի, հայտնի խոսքերը, որ յուրաքանչյուր ժողովուրդ արժանի է իր իշխանությանը, իրենց մեջ որոշակի ճշմարտություն պարունակում են։ Գիտեք դա ինչի է նման այդ ներքին տեսողությունը։ Եթե մենք տեսնում ենք, որևէ մեկը աղբ է թափում, եւ այդ փողոցը մերն է, եւ այդ քաղաքը մերն է, եւ այդ գյուղը մերն է, ապա չկա մի պատճառ, ով ուզում է աղբը թափողը լինել, որ մենք չկանգնենք ու չասենք՝ մի քցի այդ աղբը այդտեղ։ Նա, որ հանրային գույք է փչացնում, նստում է նոր ավտոբուսի մեջ, հանում է գրպանից դանակը կամ եղունգ կտրելու իր գործիքը եւ սկսում է թաքուն նստարանի վրա սրտիկ այսպես խազել կամ իր աման առաջի տառը, դրա ձեռքը բռնող է պետք, որտեղ հանրային գույքը, որ բոլորինս է, փչացնողը հենց հանրության տականքն է, նրան պետք է ձեռքը բռնել, մինչև հնարավոր կլինի վերադաստիրակել, խելքի բերել, որ այդպիսի բաներ չանի։ Ես ճանաչում եմ մի հրաշալի մարդու, Հակոբին, ով արդեն մի քանի տարի շարունակ Հայաստանում իրականացնում է մակրապատում նախագիծը։ Հակոբը կռանում է և գետնից վերցնում է անգամ ծխախոտի մնացորդները, տոպրակները իր ուսապարկում դրած, ուր գնում է տոպրակներով աղբ է հավաքում, հավաքում է դրանով մեզ յուրաքանչյուրիս մի մարդ, որի էներգիան, որի արած գործը հասնում է արդեն Հայաստանի սահմաններից դուրս, երբ որ գալիս են օտարներ, ձեռք են մեկնում Հակոբին, նաև տեղում իհարկե շատ խմբեր կան, բայց Հակոբի արածը մեկն միշտ իմ համար հստակ դարձրեց, ես աղբ չէի թափում, բայց այդպես փոքր չարիք էի համարում կամ չարիք չէի համարում ծխախոտի մնացորդ գցելը փողոցում ժամանակ առաջ, եւ Հակոբի այս արարքը վերջնականապես ինձ ստիպեց, որ որևէ աղբ ես չգցեմ հատակին։ Եվ այսօր տեսնում ենք մեքենաների վարորդներին, ովքեր զլանում են, ծխում են մեքենայի ղեկին, զլանում են իրենց մոտ մի տուփ, մի շիշ պահել, որպեսզի այդ մնացորդները դեն չնետեն պատուհանից։ Փոքր բան է, բայց սրանից է սկսվում ամեն ինչ։ Եվ ավելի խոշոր բանը գիտեք որն է։ Ես մեծ ցավով պիտի ասեմ, որ այսօր Հայաստանում ամենաանկիրթ, ամենատգետ խավը մեծամասամբ հանած որոշ բացառություններ դպրոցի ուսուցիչներն են։ Դպրոցի ուսուցիչները, որոնց վստահված է մեր երեխաների կրթությունը, ապագան, հանդիսանում են շատ քիչ գիտելիք ունեցող, քիչ էներգիա ունեցող, միստվար մարդկանց զանգված։ Այո, այսօր ես տեսնում եմ նվիրյալ ուսուցիչների, կլինի հայոց լեզվի, պատմության, մաթեմատիկայի, ֆիզիկայի, բայց ուսուցիչների այդ փնջի մեջ, ուսուցիչների բանակի մեջ, այդպիսի ուսուցիչները կազմում են 1-2% ընդամենը։ Ծայրահեղ տգետ, ծայրահեղ ոչ բանիմաց մարդիկ են, եւ անկախ ատեստավորումներից, թե անցնում են այդ ատեստավորումները, թե չէ, ինչ կապ ունի աշխատավարձի չափը սեփական գործը սիրելու հետ։ Եթե դու իսկապես սիրում ես կրթությունը, եթե դու իսկապես սիրում ես սովորեցնելու արվեստը, քո մասնագիտությունը, արդյոք այս աշխարհում որևէ բան կարող է խանգարել քեզ, որ դու ավելի ու ավելի խորանաս, ավելի ուսումնասիրես այդ հրաշք գիտությունը, այդ հրաշք արվեստը։ Ես այսօր կարծում եմ գրքեր կրթության մասին ուսումնական
proces անցկացնելու մասին եւ հասկանում որ 4-ը կյանքը չի բավարարի, այն հրաշալի պրակտիկ նյութը, գործնական նյութը սպառելու համար, որը առկա է եւ որի միջոցով կարելի է դառնալ այդ ոլորտում վարպետ մեծատար ուսուցիչ։ Եվ այս խնդիրները մեզ հուշում են, ես իհարկե ավելի եմ ընթացքում հարամասնելու, թե ինչ անելիք ունենք, հաջորդ մեր զրույցի ժամանակ խոսելու եմ, թե ով դա պիտի անի վերջո, եւ առաջնորդ է պետք, ղեկավար է պետք, վարչապետ է պետք, թե կաթողիկոս, դրանք անդրադառնանք, բայց շատ առանցքային է հասկանալ, որ նախկինում մեզ պահել են վախի եւ հույսի թելերով, այսինքն մարդը վախեցել է ինչ որ բան անել, չի արել, թե չէ մեծ սիրով իր օգտի համար վնասարարությամբ կզբաղվեր, կամ հույս է ունեցել, որ իրեն կպարգևատրեն, կխրախուսեն, արդյունքում ինչ-որ մի լավ բան է արել։ Հիմնական դեպքերի մասին եմ խոսում, բացառությունները էլի թողնենք մի կողմ։ Այս գործիքները այսքան ծայրահեղ կետի հասած ժողովրդի համար այլևս չեն աշխատելու։ Աշխատելու է այդ ներքին տեսողության ուղված աշխատանքը, երբ որ մենք հասկանալու ենք, որ կրթությունը, ես չեմ ուզում բանալ դարձած, շաբլոնային դարձած խոսքեր օգտագործել, եւ բնավ չեմ ուզում ասել, որ երեխաներն են մեր ապագան կամ երեխաները պիտի լավ կրթություն ստանան, սրանք դարձել են համը կորցրած ծամոն, այսպիսի հայտարարություններ անելով որևէ մեկը որևէ խնդիր չի լուծում, բայց ես նշում եմ, որ կրթության մեջ բացակայում է այն օղակը, որը պիտի դադարի միայն գիտելիք փոխանցելուց, այլ պիտի այնպես անի, որ կրթությունը դառնա մարդու մասը։ Եվ բնավ ես երեխաների մասին չեմ խոսում, շատ ցավալի է, որ կրթություն բառի առաջի ասոցիացիան նախադպրոցական երեխաներն են, պայուսակը ուսերին գցած դասի գնացող երեխաները, ախր կրթությունը ուսանողն է, որը արդեն կարող է նշանվել, ընտանիք կազմել, կրթությունը բարձր բուհական փուլերն են, մագիստրոս, ասպիրանտը, կրթությունը գիտաշխատողն է, կրթությունը բժիշկն է, որը գնում է վերապատրաստվելու, եւ անմտություն կլինի ակնկալել երեխաներին լավ կրթություն տալ, եթե մենք կրկին ու կրկին ասեմ այս մասին, մեծահասակներին չենք դարձնում մեր առաջին թիրախային լսարանը, մեծահասակը, որը զլանում է սովորել, մեծահասակը, որը դադարել է աշխատել ինքն իր վրա, մեծահասակը, որի ուղղությամբ լիգբեզ չի տարվում, այն լուծումը հիմա կմանրամասնեմ, որ այսօր պետք է, ուրեմն նա ինչ երեխա պիտի կրթի, ովքեր են այդ երեխաներին կամ ուսանողներին պատրաստողները, 30 տարվա մեջ Լուսաուքի Արտակ Մովսիսյանի անունն ենք տալիս ազգովի եւ արդարացիորեն, որտեւ մարդը սիրում էր պատմությունը, անում էր նորանոր բացահայտումներ, հաստատումներ, խիստ գիտական, խիստ դրամաբանական, եւ անգամ մի քանի հովանավորների շնորհիվ կարողացավ իր ուսումնասիրությունների վերաբերյալ հանճարեղ ֆիլմեր նկարել մեր պատմության մասին, որոնք որ թարգմանվեցին մի քանի լեզուներով։ Մոտենալով խոսքի սամփոփմանը, ասեմ, որ լիկբեզի մասին խոսեցի, դա լիկվիտացիա բեզ գրամատտեստ, այսպես էր կոչվում խորհրդային միության սկզբում, երբ որ տեսան, որ ազգի մեծ մասը անգրագետ է, ես կարծում եմ, համոզված եմ, որ այսօր Հայաստանում նմանատիպ միջոցառումների անհրաժեշտություն կա, բայց հուսալ, որ դա կանի հանրային հեռուստատեսությունը, որը հանրային աղբանոցի է նմանվում շատ հաճախ, հուսալ, որ դա կանեն պաշտոնյաներ, որոնք այս տարական գրագիտությունը չունեն կամ այս խնդիրների տեսողությունը չունեն, կամ ուսուցիչներ, կամ անգամ որոշ գիտնականներ, կնշանակի գրել սառույցին, ինչպես ժողովուրդն է ասում։ Մեզ պետք է լիկվիդացիա բեզ գրամատնստի, այսինքն անգրագիտության վերացում, բայց արդեն տարաճանաչության հաջորդ փուլում, ինչպես դպրոցում նշածս ծրագիրը խորհրդային տարիներին օգնում էր մարդկանց դառնալ տարաճանաչ, անուն ազգանունը գրել չգիտեին միլիոններով։ Հիմա, ինչպես դպրոցում տարերը սովորեցնելուց հետո գալիս է բարեր կազմելը, նախադասություններ, շարադրություն գրելը, մենք 100 տարի անց կարիք ունենք հայ մարդուն բացատրելու, որ հայհոյանքով հաղորդում լսելը, երբ որ շատ էլ, որ այդ մարդ ասում է, թե մեկը ինչքան է թալանել, մյուսի ընտանիքին է հայհոյում, մեկին բռնել է տալիս, այսպես ասած, քո կյանքում ոչինչ չի ավելացնում, դու ընդամենը այնքան ես լծված ատելությամբ, որ ուզում ես տեսնես, թե այսօր որ օլիգարխին բռնեցին, որ նախկին պաշտոնյային դատապարտեցին, ամեն մեկն իր արժանին, ինչպես տեսնում եք, ստանում է եւ ստանալու է պարտադիր կարգով, բայց թույլ տալ, որ այդ աղբը մտնի ձեր իրականություն,
Մի քիչ մտածեք ինչի եք դա անում։ Այդ ժամանակը կարելի է օգտագործել հրաշալի գրքեր կարդալու համար, հարազատների հետ ժամանակ անցկացնելու համար, թե երեխաների հետ խաղալը թողած, ծնողների հետ շփումը թողած, նստում ու նայում են հնարավորինս շատ հայհոյանքով եւ հնարավորինս շատ մարդկանց, այսպես ասած, տուժելու մասին նյութեր եւ հետո դրանով ամենից չի ավարտվում, մի 5 հոգու էլ պիտի պատմեն։ Այս ժանրից մի աղբի մասին էլ ասեմ, եվ իսկապես ամփոփեմ զրույցը, որտեղ ինձ հուշում են, որ ժամանակը մոտ է ավարտին։ Ուրեմն, պարբերաբար համացանցում հայտնվում են նյութեր, որոնց վերնագիրը մոտարապես այսպիսին է. 3 տարուց Թուրքիան կկործանվի, Ադրբեջանի վերջը եկել է, ուրախացեք, Էրդողանը մահացել է, եւ այլն եւ այլն։ Երբ որ ես նայում եմ, ինչ մարդիկ են այդ մասին խոսում, որպեսզի մի 180,000 դիտում հավաքեն, ես իսկապես ցավ եմ ապրում։ Բայց 180,000-ը ո՞նց կարող ենք մենք այդպես ցնցալ, մնալով տգետ։ Հավատացնում եմ ձեզ, բոլոր ժամանակների լավագույն ղեկավարները լինեն Հայաստանի ղեկավար, քանի դեռ այս խնդիրը չի լուծված, երբ որ հանրության անդամը վնասարար է, թույլ է, խեղճ է, անգրագետ է, չի սիրում իր հայրենիքը, թեկուզ ամեն անգամ ամեն առիթի ասում է, որ սիրում է, ոչինչ չի լուծվելու։ Այն, ինչի մասին խոսում ենք, մտքի տիրույթում փոփոխություն է, որը կարևոր է զենքից էլ, տնտեսությունից էլ, այսինքն այս բոլորը բխում են սրանից։ Եվ այսօրերին շատ եմ հանդիպում այսպիսի արտահայտության, ասում են, պատմությունից դասեր քաղելու ժամանակն է։ Ուզում եմ, որ յուրաքանչյուրս գիտակցենք, որ այս արտահայտությունը սկսում են կրկնել ամեն անգամ այն ժամանակ, երբ հերթական անգամ պատմությունից դաս չենք քաղել եւ ընկել ենք հորը։ Հենց դասը չենք քաղում, ընկնում ենք հորը, բազում մարդիկ ասում են պատմությունից դասեր քաղելու ժամանակն է։ Մեր պատմությունից դասեր մենք չենք կարող քաղել, քանի դեռ նախորդ զրույցում ասել էի, հույների պատրաստած բաղնիկը ընկալում ենք որպես հայերի քցող լինելու փաստ։ Քանի դեռ կուսակցական տարբերություններից ելնելով ազգի մի կեսը մյուս կեսին անվանում է դավաճան։ Դրա համար էլ մի սերունդ հետո ասում են հայրը միշտ դավաճան են եղել։ Այսօր եթե դուք տեսնեք քանի հոգու են դավաճանության մեջ մեղադրում եւ ինչ բազմություն է ընդգրկված այդ պրոցեսի մեջ, կհասկանաք, որ կարելի էր ուղղակի ուրիշ որակումներ տալ կամ ընդհանրապես դրա փոխարեն սիրով անել այն, ինչը ուզում ենք զարգացնել։ Մեր զրույցների ընթացքում ավելի պարզ կասեմ, ինչ ենք անելու եւ ինչպես ենք անելու։ Նշեմ, որ հայտարարել էի այս մասին, արդեն ունենք Ռամի գրքը, էպոսում հիշատակվող այս գրքի նախավաճառքի փուլին միացած մարդիկ, եւ շուտով նաեւ ձեր ուշադրությանը կներկայացնենք Patreon համակարգը, որի միջոցով կարող եք աջակցել մեր նախագծերին։ Բոլորիդ մաղթում եմ, որ ցավից կարողանաք վեր կանգնել եւ շարունակել ապրել։ Հացն ու գինին Տեր կենդանին։